Նախորդ վիդեոներից ես եկել էի Սուշի Զանմայ, յուրաքանչյուրի վրա գտնվում Տոկիոյի կայարանից մի 10 րոպե երևի որ քայլես։ Ուրեմն ես այդտեղ կերա սուշիները անպայման նայեք իմ նախորդ վիդեոն, այդ սուշիները շատ համեղ էին ուղղակի, բայց ես քանի որ ցանկանում եմ լրիվ փորձել մենյուն, այսպես ասած, եւ ես շատ բկլիկ եմ, դրա համար ես որոշեցի ուտել տեմպուրա։ Եվ տեմպուրան ունի այսպիսի տեսք, տարբեր բանջարեղենային տեմպուրա է։ Ո՞նց է շիիտակե սունկնա, բայց վստահ չեմ։ Ես ոնց է շիիտակե է։ Ընդհանրապես ես մի անգամ եմ կյանքումս փորձել շիիտակե ու դուրս չի եկել, եկեք շանս տանք, երկրորդ շանսը տանք։ Եկեք գնացինք։ Մի հատ թաթախենք է սոուսի մեջ, դեռ ինչ որ սոուս կա։ Այսպեսի սոուսի մեջ ենք թաթախում։ Ու գնաց։ Եկեք գնացինք։ Տեմպուրա սունկը շատ ավելի համեղ է, հասկացա՞ց։ Համեղ սունկ է։ Բադրջանը, երբևէ բադրջանը այսպեսի տեսքով տեսել եք, բադրջանը այսպեսի։ Եկեք փորձենք, տեսնենք ինչ տիպի բադրջանը։ Վատ չի, բայց ես սունկ ավելի շատ եմ սիրում տեմպուրա, քան թե բադրջան։ Եկեք մի քիչ սոյայի սոուս ավելացնենք, հեսա ստեղից ինձ դուրս կհանեմ, տեմպուրայի վրա սոյայի սոուս ավելացնելու համար եկեք գնացինք։ Սենց ասեմ, բադրջանը տեմպուրա